Սասեր Սարգսյանի Հայաստանի նախագահության թերևս ամենադժվար շաբաթն էր, երբ թվում էր ամեն ինչ դեժավյու է, նույն պատերազմն է, նույն թշնամու հետ, բայց եւ ամեն ինչ նոր է, նոր հասարակություն, նոր զինվոր, թշնամու նոր տեխնիկա, նոր իրավիճակ։ Ու ի տարբերություն 90-ականների այժմ արդեն պատերազմ էր մի քանի ճակատներում, պետք էր դիմակայել, պատժել, կառավարել օպերատիվ իրավիճակը, գործի դնել միջազգային կապերը, ներկայացնել փաստերը։ Այս պատերազմն ապացուցեց նախագահի այն միտքը, որը ժամանակի ընթացքում դարձել էր սովորական, երբեմն նույնիսկ լրահոսից դուրս մնացած կարգախոս. «Մեր հույսը միայն մենք ենք, մեր երկիրը միայն մենք ենք պահելու»։ Այսօր սա միայն ֆրազ չէ, այլ ստրատեգիական կոնցեպտ։ Հայրենական քարորիա պատերազմը եկավ նոր իմաստ հաղորդելու այն ամենին, ինչ այս շաբաթ մի քանի անգամ լսել է նաև Շաքե Ղազարյանը։ Օսից այն կողմ հենց հասավ գույժ զեկույցը շփման գծում թեժ մարտերեն հակարակորտը սադրիչ գործողությունները ձեռնարկել Գերագույն գլխավոր հրամանատարը հերախոսը ձեռքից բաց չթողեց ամբողջ ճանապարհին Սեր Սարգսյանը հենց օթանավից հատուկ կապով տվեց առաջին հրամանները ընդունեց զեկույցները ինչ է արվել ու ինչ է արվում ոչ մի ռոպե կորցնել չի կարելի Վաշինգտոն Երևան թռիչքն այս անգամ սովորականից երկար էր թվում Վաշինգտոնից երկար ճամփա ընկնելու ժամեր առաջ էր նախագահը ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյաներին նորից զգուշացնում։ Միջազգային հանրությունը պետք է սանձի Ադրբեջանին։ Սաստեք, քանի դեռ հնարավոր է։ Գործում քայլեր արեք, քանի դեռ դրանք կարող են ինչ-որ բան փոխել։ Մինչև միջազգային գործընկերները որոշեին, ինչպես սանձել Ադրբեջանին, եթե իհարկե որոշում էին, Գերագույն գլխավոր հրամանատարը Երևան հասնելու ճանապարհին գծեց պլանը։ Այդ պահից ինչ արեց ու ասաց նախագահը, մինչև հիմա քննարկում են տարբեր մայրցամաքներում։ Վաշինգտոն Երևան երկար մոտ 15 ժամի ճանապարհից հետո նախագահ Սարգսյանը միանգամից եկավ այստեղ նույնիսկ իր աշխատասենյակում մնաց ընդամենը 1 րոպե որ այստեղ է այս պատից այն կողմ ու հենց այս սրահում որտեղ Գերագույն գլխավոր հրամանատարին արդեն սպասում են անվտանգության խորհրդի անդամները տրվեցին գլխավոր հանձնարարությունները Տասնութ զոհ, 35 վիրավոր։ Առաջին օրվա առաջին պաշտոնական տվյալը Գերագույն գլխավոր հրամանատարի շուրթերով ասվեց։ Երևում էր, որ ծանր մարտերից հետո բարձրաստիճան զինվորականները հենց շփման գծից են եկել, դաշտային համազգեստով են։ Մյուսներին էլ հանձնարարվեց անցնել ուժեղացված ռեժիմի, աչք չկտրել սահմանամերձ տարածքից, առանց աժիոտաժի, առանց լարվածության, գծած պլանին համապատասխան։ Մենք մեկ քայլ առաջ պետք է գնանք։ Այնինչ հետո ասաց նախագահը կասկածի տեղ չթողեց։ Սովորաբար հանգիստ զուսպ քայլեր անող Սեր Սարգսյանի համբերության բաժակը լցվել է։ Այս պահից ինչ կասի, պատմական ֆրազ է։ Առաջինը հենց հիմա։ Մշակել Լեռնային Ղարաբաղի հետ ռազմական փոխօգնության պայմանագիր կնքելու ուղղությամբ։ Արցախի բնակչության անվտանգությունն ապահովելը Հայաստանի պարտականություն է։ Դա Սեր Սարգսյանը պնդում է, որպես 94-ի զինադադարի համաձայնագրի տակ իր ստորագրությունը դրած անձ։ Ահա 22 տարվա փաստաթուղթը ստորագրել են Հայաստանի, Արցախի, Ադրբեջանի ռազմական կառույցների ղեկավարները։ Մեջտեղում Սեր Սարգսյանի ստորագրությունն է։ 7 օրում Սեր Սարգսյանը 15 հանդիպում ունեցավ, 11 հեռախոսազանգ էր, մինչև այժմ քննարկվող 5 ելույթ։ Դա նախագահն անում էր կրկնելով. «Մեր խնդիրները մենք պետք է լուծենք»։ Բարևս։ Առաջին ծանր հանդիպումը ԵԱՀԿ երկրների դեսպաների հետ էր։ 60 երկրների դիվանագետները առաջին ձեռքից նախ լսեցին, ինչպես է Ադրբեջանը սկսել իր սպառազինությունը կիրառում, նաև ծերերի ու երեխաների դեմ։ Տեղեկատվական նախաբանից հետո նախագահը հիշեցրեց ԵԱՀԿ երկրների դերն ու ստանձնած պարտավորությունը։ Երբ Ադրբեջանը հպարտանում էր մեծականակ սպառազինությունների ձեռքբերումներով, միջազգային հանրությունը լուռ էր, կամ գրեթե լուռ էր։ Երբ ամենաբարձր մակարդակով հայտարարվում էր ռազմական ճանապարհով խնդիր լուծելու մասին, միջազգային հանրությունը գրեթե լուռ էր։ Երբ Ադրբեջանը վարկաբեկում էր ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեությունը և հրաժարվում վստահության ամրապնդման մեխանիզմներ ստեղծել, միջազգային հանրությունը կրկին լուռ էր։
ու այսօր էլ լուրը։ Միջազգային հանրությունը լուրը, լուրը։ Նախագահը 5 անգամ այդ բարակապակցությունն օգտագործեց։ Մյուս ասածով էլ հասկացրեց, միջազգային գործընկերները նույնիսկ իրենց անհասցե կոչերով են նպաստում վիճակի սրմանը։ Երբ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը հակազդում է իրեն անգամներ գերազանցող Ադրբեջանի բանակին, նրանք ոչ են անում ցուցաբերել զսպվածություն։ Եվ կրկին պաշտոնական հիշեցում ու զգուշացում այս օրերի գլխավոր քաղաքական հայտարարության տեսքով։ Եթե իրոք ռազմական գործողությունները շարունակվեն եւ ստանան լայնածավալ մասշտաբ, Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Բաղրամյան 26-ից դեսպաները հեռացան գրառումներով, հայկական կողմի 3 ուղերձներով։ Առաջինը Ադրբեջանը նախահարձակ եղել, ապացույցներ որքան կուզեք։ Երկրորդ՝ նախակամարտության պատճառն է պետք վերացնել, հետո անցնել կարգավորմանը։ Եվ երրորդ՝ Ադրբեջանը պարտավոր է հետևել 94-ի զինադադարի համաձայնագրին, ուղերձ, որը պահանջի պես է հնչում։ Ադրբեջանը պետք է սկսի ուղի խոսել Ղարաբաղի իշխանությունների հետ, անկախ նրանից, հավանում է Ղարաբաղցիներին, թե ոչ։ Հենց այսպես գնացեք ու փոխանցեք ձեր մայրաքաղաքներին, ասաց նախագահն ու շտապեց վիրավոր զինծառայողների մոտ։ Պարոն նախագահ, զեկույցին ուղղ վիրավորումը, դաստիկ վիրավորումը կատարվել է առաջնակետին շատ մոտ, մարտակետ դրսում կատարվել։ Ուղղակի, շատ ուղղակով։ Որ զինվորը որտեղ է վիրավորվել, ինչպես ու երբ է վիրահատվել, երբ կկազդուրվի։ Պալատից պալատ մտնող Սերժ Սարգսյանը ամբողջական զեկույց է պահանջում բժիշկներից։ Այստեղ էլ նրա շարժու ձևն էր ազդեցիկ, խոսքերի պես կամ գուցե ավելի։ Զինվորների հետ, զինվորների ու հայրենիքի համար միասնական աղոթքից հետո Սերժ Սարգսյանը որոշեց գլխավոր ուղերձները նաև անձամբ հասցնել Եվրոպա, այն երկիր, որի արտգործնախարարն է հիմա ԵԱՀԿ գործող նախագահը՝ Գերմանիա։ Գերմանիայի նախագահ, ԵԱՀԿ գործող նախագահ, Բունդեսթագ, կանցլեր Սերժ Սարգսյանը բոլորին հիշեցրեց, գործնական քայլեր են պետք։ Ադրբեջանը նորից տարածաշրջանը վերածեց Եվրոպայի անվտանգությանը սպառնացող քեշ չեքին։ Գերմանացի լրագրողների հարցերում զարմանք կա։ Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցն է, գտնվում է անվտանգության նույն համակարգում, հապկում, բայց Ադրբեջանին հենց ռուսներն են զենք մատակարարում։ Այս հարցի պատասխանը մինչև հիմա են մեջբերում։ Մենք ցավ ենք զգում դրա համար, ասաց նախագահը։ Միայն թե այդ պրոցեսի վրա ազդելու հնարավորությունները սահմանափակ են։ Սերժ Սարգսյանը խոսեց հայերի ամենահզոր զենքի մասին։ Ուժը այն հավատի մեջ է, որ կա Ղարաբաղցիների եւ ընդհանրապես հայ ժողովրդի մեջ, որ ամեն գնով պաշտպանելու են իրենց հայրենիքը։ Գերմանական հեղինակավոր լրատվամիջոցին Deutsche Welle-ին էլ նախագահ Սարգսյանն ասաց այն, ինչը խառնեց հակառակորդի պլանները. հայկական կողմի դիրքորոշումը հստակ է. ոչ մի խաղաղապահ, մինչև չլինի հակամարտության վերջնական լուծումը եւ չփիքսվի Արցախի կարգավիճակը։ Խնդիրը պետք է կարգավորվի համապարփակ։ Ընդհակառակը, մենք համաձայնվել էինք ստորագրել այն փաստաթուղթը, որը ենթադրում էր կարգավորում, համապարփակ կարգավորում, եւ այդ փաստաթուղթը ենթադրում էր նաեւ խաղաղապահների տեղադրում շփման գծի ողջ երկայնքում։ Ադրբեջանցիներն են հրաժարվել դրանից։ Գերմանիայից Երևան ու կրկին ծանր կեսգիշերային զրույց։ Մերձավոր դաշնակից համարվող Ռուսաստանի վարչապետի Սերժ Սարգսյանը հիշեցրեց բարեկամ Հայաստանի երեխաների ու ծերերի դեմ Բաքուն հենց ռուսական զենքեր հանել։ Հայաստանում լայն արձագանք ստացավ այն փաստը, որ ադրբեջանցիները ողջ ուժով կիրառեցին այն զինատեսակները, որ նրանք ձեռք են բերել վերջին ժամանակներում Ռուսաստանից։ Դա հասկանալի է, քանի որ Հայաստանում ժողովրդական մակարդակով Ռուսաստանին համարում են մերձավոր դաշնակից եւ բարեկամ։ Եվ իհարկե Եվրասիական որոշ երկրների պահվածքի մասին նույն տոնով գործընկերներ են, բայց հրաժարվեցին գալ Երևան ու մասնակցել նախապես ծրագրված նիստին։ Ես չգիտեմ, դրանով նրանք որքանով օգնեցին Ադրբեջանին, բայց որ հատկապես գցեցին մեր կազմակերպության հեղինակությունը, դա միանշանակ է։
Այս հանդիպմանը Մեդվեդևի դիմաց թուղթ գրի չէր դրված, բայց Սերժ Սարգսյանը ոչ մեկը ձեռքն առավ, ոչ մյուսը, գրելու նշումներ անելու կարիք չկա, ինչ պետք էր արդար պատերազմի ղեկավարն ասաց ու վերջակետ։ Շաքե Ղազարյան, Նարեկ Գալստյան, Բանաձև։